Եթե Վազգեն Սարգսյանը բռներ Տեր-Պետրոսյանի կողմը, ոչ մի նման հարց չէր ցակի։ Ընդհանրապես ոչ մի հարց։ Ու դա դու գիտեք եղել է այդ նույն ժամանակաշրջանում, երբ որ ինքը զանգել էր ինձ ու զրուցում եք, մի օր ես այդ ամբողջը կբացահայտեմ։ Կարող է գիրքել գրեմ, որտեղ այդ սաղ բացեմ։ Վազգեն Սարգսյանը 2 ամիս շփվել է Տեր-Պետրոսյանի հետ իմ միջոցով, որովհետև ինքը խնդրեց, ասեց ես չեմ կարող ես փոխ անցնել իրան, ասեց բայց դու ինչի՞ չես զանգում իրան։ Ինքը ասեց բանա ես ուղղակի չեմ ուզում ինչ-որ մի հատ կոշտ բան ասեմ, որից հետո մեր հարաբերությունները անդառնալիորեն փչանան, դրա համար խնդրում եմ, որ դու միջնորդել ես, ու ես 2 ամիս այդ միջնորդական գործունեությունը տանում էի։ Ու հետո եկանք մի շրջանի, երբ որ ինքը եկավ այնուամենայնիվ հանդիպեց Տեր-Պետրոսյանին հետ, մի 4 ժամ նստեց, իր հետ խոսած, հետո լուսավորված դուրս եկավ իր կաբինետից ու ասեց, բանա, հա չէ, նախագահը ճիշտ է, այս հարցում մենք պիտի գնանք զիջումների, փոխզիջումների։ Եվ մի շաբաթ սսկվել էին, ոչ Ռոբերտ Քոչարյանից զենք կար, ոչ Սերժ Սարգսյանից եւ այլն, ոչ ոք, ամեն ինչ արդեն կարգավորվել էր։ Բայց հետո ինքը նորից փոխվեց։ Ես ինչ եմ պատմում, ես ուզում եմ այդ թեզը բացատրեմ։ Վազգեն Սարգսյանի դիրքից կախված էր ինչ ճանապարհով մենք կգնայինք։ Եթե Վազգեն Սարգսյանը կոպիտ ասած մնում էր հավատարիմ Տեր-Պետրոսյանի դիրքորոշմանը, ամեն ինչ ավարտվում էր։ Այդ հայդատական, ասենց ասեմ, պորտկումը կկարգավորվեր եւ մեր կառավարության մեջ եւ Լեռնային Ղարաբաղ